Kristallayn, Hamovjur, Patmakan Akhpurits. Իսկ կրեդոն Փաշինյանի բնականաբար սա է, ավելի լավ է Հայաստան չլինի, քան թե ես վարչապետ չլինեմ։ Սա կրեդոն է, և սա հետո վապեր տանում է առաջ այս թեզը։ Ինչի անում? Տանում է առաջ։ Այո։ Ալիևի հայտարարությունները։ Լսեք, Ալիևի հայտարարությունները նույնիսկ ավելի մեղմ են, քան թե Փաշինյանն է։ Եա արևմտյան Ադրբեջան բան արդեն այս բնույթի։ Իսկ ով անց պատասխանը, ով է պատասխանը։ Մի քանի միավոր զենք էին տալիս նոյեմբերին, հապկից հրաժարվեցին։ Դուրս եկի հրաժարվել, գոնե հապկից հրաժարվել, դուրս եկի, գոնե կարող մեկը բան անի, մեկը մի զենք տա։ Իրանը զենքը առաջարկում, համենայն դեպս մամուլում հայտնում են հոդվածներ, որ այստեղ հոդվածների Հայաստանը չի ուզում։ Ռուսաստանի Դաշնության փոխարեն գործնախարարը հայտարարել է, որ հապկի առաքելության տեղակայման հնարավորություն կա, ասենք հնարավոր է։ Դա ռեալ է, ես չգիտեմ Հայաստան թույլ կտա թե չէ։ Արևմուտքը երևի թույլ չտա Հայաստանին, որտեղ Ռուսաստանը ուզում է, Ռուսաստանը բացահայտորեն հայտարարում է, որ Հայաստանի սահմանները և Ռուսաստանը և Իրանը հայտարարում են, որ մեզ համար անձեռնմխելի է պարզապես սահմանների ճշգրտման հարց կա։ Սրանք այդ ճշգրտում բառը սկարչել են, ասում են մասնավորապես Ալեն Սիմոնյանը, ու այդպիսի ծնունդ երևի մենք չենք ունեցել վերջի 3000 տարվա մեջ, կարչում է այդ բառից և ասում է, եթե Հայաստանի սահմանը հստակ չեք ճանաչում, ապա ո՞րն է հապկի անվտանգության գոտին Հայաստանում, եկեք բացատրեք, ինչ-որ մի հատ աբսուրդ դեմագոգիա է, մարդիկ ասում են ճշգրտի, համենայն դեպս նա որտեղ այսօր հայ սիմվորը կանգնած է, ասում են, բերենք առաքելությունը շարենք մեր սիմվորների հետ, որին պետք է համաձայնվել, որովհետև Ռուսաստանն ու Իրանը չեն կարող կորցնել Հայաստանը։ Իրանի հետ պայմանավորվածություն չկա, Իրանի հետ դաշինք չկա, Իրանի հետ չկա թող ստորագրած, որ եթե հանկարծ հարձակում լինի Սյունիքի վրա, մենք Իրանի հետ կհամագործակցենք ռազմական ասպարեզով եւ այլ եւ այլ։ Իրանը շարունակում է միակողմանորեն պրոհայկական ելույթներ ունենալ։ Առանց մնալով, առանց արձագանքի։